Ճիշտն ասած, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ շատ հարցեր ձեզի չեն զեկուցում, նախորդ հարցի ժամանակ ուզեցա ելույթ գրանցում, չհասցրեցի, հարգելի պատճառով չհասցրեցի։ Ուրեմն տեղեկացնեմ ձեզ, ինչ հատ տեղի ունեցել Վերի Շինգավիթ երկրորդ փողոցի առաջին շենքի այգում։ Ուրեմն, նայեք, շենքից 6 մետր հեռավորության վրա է այդ այգին, որտեղ ծառներ կա տնկված, որտեղ խաղարապարակներ տեղադրված, դա ես այդ թաղում եմ բնակվում։ Ուզում եմ ասեմ, որ 17 թվականին կարծեմ սեփականացրել են այդ հողակտորը 65 քառակուսի ընդհանուր մակերեսով և վաճառել են ինչ-որ մեկին, նա բարեխիղճ գնորդ է, տվել է դատարան, խաղարապարակ է կառուցվել այդտեղ, դատարանը ճանաչել է այդ հողակտորը, որ պետք է խաղարակ վրայից քանդվի, ոստիկանների միջոցով և բավականին շատ մարդկանցով եկան և խաղարապարակը քանդեցին։ Հիմա տեղեկացնեմ ձեզ, ինչա տեղի ունեցել։ Մոտ 1 ժամ Մարկոս Հարությունյանը իմ ներարդերը չերիքեց, որպեսզի ես բանակցեմ սեփականատիրոջ հետ։ Մարկոս Հարությունյանը 1 ժամ ուղիղ բանակցում էր տվյալ քաղաքացու հետ, որ եղբայր, արի քեզ համար մի հատ ուրիշ տարբերակ մտածենք, նա հրաժարվեց ընդհանրապես, որովհետև ասեց, որ իրավաբանական վարչության հետ մենք զրուցել ենք, մեր պահանջը եղել է 4.700.000 դրամ, որ փոխհատուցվեր, դա էլ չեղավ, դրա համար ստիպված դիմել եմ դատարան։ Հիմա նորից մենք իր հետ բանակցությունների մեջ ենք, տվյալ սեփականատիրոջ հետ։ Պարոն քաղաքապետ, 4.700.000, ես ուղղակի որպես ավականի ձեզանից խնդրում եմ, արեք այս հարցը լուծենք, 4.700.000-ը տանք այդ մարդուն, թողի գնա այդ խաղարապարակը չքանդվի։ Պարոն քաղաքապետ, այդպիսի ձեզ չեն տեղեկացնում ոչ մի բան։ Եթե ես վստահեմ, ձեզ տեղեկացնեմ, որ 4.700.000 դրամի հարցը, դուք կասեք տվեք այդ 4.700.000-ը, թող այդ տվյալ քաղաքացին այդտեղից հեռանա։ Բայց ձեզ չեն զեկուցում, խնդրում եմ ինձ ասեք, ձեզ ինչու հիմա չեն զեկուցել։ Ես պատճառն էլ գիտեմ, որովհետև իրավաբանական վարչությունը այնքան քիչ մարդկանցով են աշխատում, որ դատարաններին միջև անգամ դատարաններ չեն կարողանում այդ մարդիկ ներկայանալ։ Միգուցե դե աշխատողներ շատացնենք, որ կարողանան հասցնեն ամեն ինչը կան ձեզի զեկուցեն։ Եվ ուզում եմ դուք հիմա ասեք, պատրաստ եք այդ 4.700.000-ը վճարել տվյալ քաղաքացուն և նա հեռանա այդ բակից, որովհետև այդ բակի բնակիչները չեն թույլ տալու, որ նա այդտեղ որևէ մի շինարարություն անի։ Հիմա սպասում ձեզ։ Շատ լավ, շնորհակալություն։ Վստահ կարող եմ ասել, որ պատրաստ եմ, ինչքան ասեցիք, 4.700.000 դրամ։ Շատ լավ, բնակիչներն եք հավաքեն, եթե 4.700.000 դրամ, բաժանում եմ 65-ի մեր ավականու անդամների, ես պատրաստ եմ 72.000 դրամ է անում, ես պատրաստ եմ 72.307 դրամ տալ այդ հարցը լուծելու համար որպես ավական ու անդամներից մեկը։ Իսկ քաղաքապետարանը դրա իրավունք ունի թե ոչ։ Ունի իրավունք։ Դե պետք է հասկանանք, որովհետև գնահատման հարցել կա, չէ՞, այսինքն այնուհետև կարող են ասել, գիտեք ինչ կա, դրա գինը օրինակ 2.500.000-ը, դուք տվել եք 4.700.000 և ասեն, դե հիմա պատասխանեք ինչ եք ավել տվել։ Հենա, խնդրում եմ, մեր իմ խորհրդականը նաև գլխով է անում, ասում է, այո, այո, կհարցնենք։ Հիմա խորհրդականը թող ընտրել, պարոն քաղաքապետ, ուրեմն ձեզի ճիշտ զեկուցել, որ մարդը 4.700.000 դրամի պահանջ ունեցել, մենք մերժել ենք այդ մարդուն, դրա համար դատարանը դիմել, դատարանն էլ առանց նայելու, թե 6 մետր հեռավորության վրա ծառներ կա տնկված, բան խաղարապարակը քանդել են։ Պարոն քաղաքապետ, այս հարցը թողում եմ ձեր վրա, դուք անպայման այս հարցին լուծում տվեք, ինչքանը քաղաքակտա մնացածը թաղի բնակիչները պատրաստ են հավաքելու։ Պարոն Ներսյան ջան, դուք համեցեք նստեք, շնորհակալություն, բայց այսպես պետք է անենք, ամեն ինչ պետք է պարզ շիտակ խոսել, հա, նախ հասկանանք այդ ում հետ են բանակցել և երբ են բանակցել, որովհետև պրոցեսը շատ վաղուց է սկսված, հա, այդ խնդրում եմ, պարոն Մարքայան, խնդրում եմ կասեք դուք մոտավորապես պրոցեսը երբ է սկսված, կարող եք նստած տեղից, խնդրում եմ նստեք, ավելի հարմար կլինի, որպեսի խոսափողը լսվի։ Այսինքն պրոցեսը երբ է սկսվել, դու գիտեք այդ դատական պրոցեսը։ Պարոն Հարության, դատական պրոցեսը սկսել է տարիներ առաջ, 4.700.000 դրամը, եթե չեմ սխալվում, ոչ թե այն գումարն է, որ քաղաքացին պատրաստ է եղել գումարը փողամասը փոխանցել համայնքին, այ ինքը Երևան համայնքին պարտք ունի 4.700.000 դրամի չափով։ Ինքը ցանկանում է նախ եւ առաջ, ասում է, քանի որ ես զրկված եմ եղել իմ փողամասը օգտագործելու իրավունքից, նախ եւ առաջ այդ պարտքը
զիջելու մասին զրացրեք, ահա։ Իսկ հողամասը համայնքին փոխանցելու մասին ես անկեղծ տեղեկատվություն չունեմ, բայց մենք լրացիչ տեղեկատվությունը կստանամ, անպայման կքննարկեմ։ Փոքրիկ քննարկման արդյունքում պարզվեց, հա, համեցի պան համարը։ Պան Ներսյան ջան, եթե բարձացրել եք հարցը, խնդրեմ միջևերջ լսեք, եւ որ ամենակարևորն է, որ մեր քաղաքացիները լսեն ինչի մասն է խոսքը։ Հասկանանք, ինչը ոնց է, թե չէ գումար հավաքելը միշտ կա ու ես պատրաստ եմ, նորից եմ ասում, որ մենք բոլորս հավաքանու անդամներով հավաքենք այդ գումարը։ Ես պատրաստ եմ դրան, բայց եթե դա քաղաքապետարանն է անելու, պետք է օրենքի եւ լիազորությունների սահմաններում գործենք, չենք կարող ինչ ուզենք անենք։ Որպես անհատներ, ինչ ուզենք կարող ենք անել, պատրաստ եմ, ես վստահ եմ, որ բացի ինձանից նաեւ մեր քաղաքապետարանի մյուս աշխատակիցներն են պատրաստ։ Եթե հավաքանու անդամները պատրաստ են, ուրեմն հարցը կարելի է համարալ լուծված, բայց ոնց որ հասկանանք, պարտքերն ենք հենա փակում, դեռ իր հարցը չենք լուծում, դեռ պարտքերն ենք փակում։ Պարոն Համբարյան, շատ լավ, շնորհակալություն։ Այո, մեր ԲՀԿ խմբակցության գործընկերների կողմից հարցը բարձրացվել է անցած շաբաթվա երկրորդ կեսին։ Այո, զանգ եղել է անձամբ ինձ խնդրի հետ կապված, որ տեղում խաղահարապարակի ապամոնտաժման հետ կապված լարվածություն կար, որից հետո հանձնարարել եմ իմ տեղակալին, պարոն Գաֆրյանին, անձամբ զբաղվելու այս հարցով, զրույց ունեցել է երկու կողմերի միջև, այսպես ասած, և վարչական շրջանի ղեկավարության, և տվյալ քաղաքացու, ուղղակի տեղեկացնում եմ, որ այսօր ժամը 5-ին քաղաքացին հրավիրվել է մեզ մոտ համապատասխան ստորաբաժանման մեր ներկայացուցիչների հետ միասին հարցը քննարկելու, թարմացնելու և ամբողջական պատկերը ձեզ ներկայացնելու համար։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Ներսյան, ու խնդրեմ պրոցեսները, որոնք եղել են տարիներ առաջ, հա, այդ ամեն ինչը չվերագրել ինձ, որովհետև բնականաբար, եթե չգիտեմ, մի քանի տարի առաջ այդ մարդը ինչ-որ մի բան է առաջարկել, դա ինձ չեն զեկուցում, որովհետև հիմա արդիական չի, այն ինչ որ հիմա արդիական է, դա քննարկվում է։ Խնդրեմ, ոչ մեկ չգիտեր, որ այս հարցը բարձրացնելու են, պայմանավորվել են պարոն Համբարյանը ժամը 5-ին այդ մարդու հետ։ Կարծում եմ, մենք թողնենք պարոն Համբարյանին 5-ին, որովհետև դժվար արված լինի մեր նիստը, որ գնա և մասնակցի այդ խորհրդակցանը։ Համենայն դեպս քաղաքապետ, որ խնդրեմ ինձ ելույթ իրավունք կտա, ես ուզեմ։ Չէ, մյուս անգամ ուզեք ելույթը ուզեք, բան անենք, էլի պարոն Հարությունյան ջան։ Մենք հետո բացի դրանից, ժողովուրդ ջան, հարց ու պատասխանել ունենք, այդ ժամանակ նախ կգա Շենգավիթի վարչական շրջանի ղեկավարը, չնայած այստեղ գրեթե բոլոր հարցերին պատասխանեցինք, բայց նաև ինքը ավելալ ինֆորմացիա կունենա, կարծում եմ։